Տեսեք ինչ ասում նաև Հովան Ոսկեբերյան Հայրապետ, ասում է գեղեցիկ ու զարդարված մարմինը, երբ ներքին զորություն չունի, նման է գծագրված պատկերի։ Այդպես էլ հավատքն է առանց գործերի։ Ենթադրենք, որ մեկը ագահ մատնիչ կամ հպարտ է, բայց ճշգրիտ հավատք ունի։ Այն ժամանակ ինչ օգուտ, երբ քրիստոնյա դառնալու բոլոր հատկանիշներ ունի, բայց չունի իրեն ճշմարիտ քրիստոնյա դարձնելու գործերը։ Հասկացաք, որ մենք ասում ենք, ես մկրտված եմ, քրիստոնյա եմ, բայց հավատում եմ հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, բայց դրա հետ մեկտեղ ագահ է, մատնիչ է, հպարտ է, նախանձ է, անձնասեր, ասում է, բոլոր հատկանիշներն ունի, բայց փրկության հասնելու զորավոր այդ ճշմարտությունը չունի։ Ում է պետք իր քննիլ, չէ՞։ Կամ այդ գեղեցիկ զարդարված մարմինը ասում է, թե ինքը չի կարող պահել, հոգին չկա դրա մեջ, իր գոռանց այդ գործերը այդ հավատքը մեռած է։ Իսկ մյուսը Օգոստինոս Երանելին ինչ է ասում, Սիմոն Մոգը թեև մկրտվեց, բայց իր չար միտքը մի կողմ չդրեց։ Նա մկրտության խորհրդի ձևը ստացավ, բայց ոչ զորությունը։ Հիշում եք Սիմոն Մոգին։ Սիմոն Մոգը կախարդ էր, որ այդպիսի գործեր էր կատարում, հավատաց առաքյալներին եւ մկրտվեց, բայց իր չար գործը մի կողմ չդրեց։ Ասում եմ մկրտվեց, մկրտության ձևը ստացավ արտաքին կողմ։ Ինչպես այսօր շատ շատերը գալիս են իրենք մկրտում են, զավակները մկրտում են, բայց այլևս եկեղեցի չեն մտնում, բայց դրա զորությունը չստացավ, մի կողմ չդրեց։ Եվ այդ սիմոնականության մասին որ մենք խոսում ենք, ասում երբ որ Սիմոնը տեսավ, որ դևերը հնազանդվում են առաքյալներին, ասաց ինչքան գումար տամ, որ ինձ էլ հնազանդվեն։ Փորձեց այսինքն թե ինքը մկրտվեց քրիստոնյա դարձավ, բայց ուզեց կեղծիկով, փողի միջոցով Աստծո շնորհ ստանալ։ Դրա համար երբ որ մեկը կեղծիկով ինչ որ բան ստանում, ասում ենք սիմոնականությամբ մի զբաղվիր։ Եվ երբ որ ինքը փորձում է արդեն առանց առաքյալների դևին հանել, ասում է Հիսուսին ճանաչում եմ, Պողոսին ճանաչում եմ, դու ով ես, եւ հարձակում է վրան, սպանում է Սիմոն Մոգին։ Ուրեմն այս էլ շատ հաճախ մենք մարդիկս, երբ որ մենք արտաքին կողմն ենք պահում, ինչպես ես միշտ ասում եմ, մենք մշակույթային կամ իրակնորյա քրիստոնյա ենք, մենք այդ զորությունը երբեք չենք ունենալու։ Դու պիտի ամենօրյա քրիստոնյա լինես եւ ամեն օր Քրիստոս քո կյանքի մեջ պիտի ապրի։